Երևանի տրանսպորտով մեկ անգամյա ուղևորությունը կարող է 200 դրամ դառնալ։ Երևանի փոխքաղաքապետ Վահե Նիկոյանի կարծիքով այժմ նախագծվող մայրաքաղաքի նոր տրանսպորտային ցանցը մեկ միասնական սակագին չի ունենա։ Տրանսպորտային ոլորտի բարեփոխումները համակարգող Պաշտոնյան ազատությանն ասաց՝ տարբեր սակագների պարագայում այնուամենայնիվ հնարավոր է տրանսպորտից պարբերաբար օգտվողների համար պահպանել գործող սակագինը, որոնք կձեռք բերեն պայմանական հստակ պլաստիկ տոմսային քարտեր, որոնք լիցքավորված կլինեն առնվազն X քանակի, հիմա ես չեմ կարող այդ թվերը չունեմ, տոմսեր, իրենց համար կլինի դա մատչելի, եւ հնարավոր է, որ իրենց համար չփոխվի տոմսը գինը ինչ որ տարբերակներում։ Հնարավոր է, որ 100-ը մնա։ Այդի հաշվարկները ցույց կտան, բայց հնարավոր է, ես իրատեսական եմ դա համարում, բայց մի ուրիշ խավի համար, ով որ այսօր որոշելա տրանսպորտով վաղի իր մեքենայով եւ ինքը ցանկություն չունի գնա այդ տոմսերից առնի, այլ ուզում է մտնել ավտոբուսում տոմս առնի, իր համար կարող է կրկնակի թանկ լինել։ Երևանում տոմսային համակարգը ըստ փոխքաղաքապետի դառնալու է ինչպես արտասահմանում էլեկտրոնային, այդ պարագայում նաեւ որոշակի սոցիալական խմբերի համար զեղչեր կսահմանվեն։ Մերջը տուրիստ տեղել ենք էլի մի ուրիշ քաղաքներում, մեր համար լրիվ ուրիշ գներ է գործում, երբ որ դու չես օգտվում այս տարբերակներից։ Այսինքն տարբերակներ կլինեն, որի մեջ հնարավոր է, որ 100 դրամը գործի։ Թե որն է լինելու տրանսպորտի ամենաբարձր սակագինը, Նիկոյանը դժվարացավ ասել։ Դա ըստ նրա դեռ պետք է հաշվարկել։ Միասին կհաշվարկեն։ Ոչ մեկ չի պատրաստվում սակագին մենակով հաշվարկի։ Միասին բոլորս, երբ որ բոլոր չափորոշիչները հստակ կլինեն, կհաշվարկենք։ Ինչ վերաբերում է սակագնի փոփոխության հետևանքով հանրության շրջանում հնարավոր բողոքի ալիքին, փոխքաղաքապետ Նիկոյանը ասաց, որ հատուկ հարցումներ են պատվիրել եւ պարզել, որ բնակչությանը ավելի շատ հուզում է որակյալ տրանսպորտային համակարգ ունենալու հարցը, քան սակագնի բարձրացումը։ Հիշեցնեմ, 2013 թվականին տրանսպորտի սակագնի 50 դրամ բարձրացումը մեծ բողոքի ալիք բարձրացրեց երևանցիների շրջանում, ինչից հետո բարձրացումը չեղարկվեց։ Ցանկացած բարեփոխում կարա բողոք առաջացնի, նույնիսկ եթե դա եւ ֆինանսապես եւ ոչ ֆինանսապես օգտուտաբեր բնակչությանը։ Կարևորը պետք է լայնամասշտաբ իրազեկենք, որ այս բարեփոխումները արվում է բնակիչների համար։ Այլ նպատակ չկա։ Սա կարևոր խնդիր է Երևան քաղաքում։ Բողոքներից խուսափելու համար քաղաքապետարանը նաև լայն քննարկումներ է անցկացնելու։ Բոլոր քայլերի մասին առաջիկայում խորհրդակցելու են մասնագետների եւ հանրության հետ հանդիպումների միջոցով։ Նիկոյանի փոխանցմամբ վերջնական սակագները վերջին փուլում կորոշեն։ 2016 թվականի դեկտեմբերին Երևանի քաղաքապետարանը տրանսպորտային համակարգը կազմակերպելու նպատակով միջազգային խորհրդատու կազմակերպություններ գրավեց։ Մոտ 11 ամիս աշխատելուց հետո օրերս խորհրդատուն ներկայացրել է Երևանի երթուղային ցանցի առաջարկը։ Այն Երևանի տրանսպորտային ոլորտի բարեփոխումները համակարգող Նիկոյանի աշխատասենյակում օրերս են փակցրել։ Դեռ չեն էլ հասցրել քննարկել քաղաքապետարանում, բայց առաջին տպավորությամբ փոխքաղաքապետը այն արդյունավետ է գնահատում։ Նոր ցանցով նախատեսվում է, որ տրանսպորտի թիվը կրկնակի կկրճատվի, իսկ գազելներին կփոխարինեն մեծ ավտոբուսները։ 18 մետրանոց ավտոբուսներ, ես հիմա տեղատարողությունը կդժվարանամ ասեմ, եթե չեմ սխալվում, դրանք 180 տեղանոց ավտոբուսների մասին են խոսքը։ Կրճատվելու է նաև ցանցը։ Բարեփոխումներից հետո Ա կետից Բ կետ հասնելու համար հնարավոր է, որ մի քանի տրանսպորտ փոխելու անհրաժեշտություն լինի։ Փոխվելու են մի շարք կանգառների տեղերը, նոր կանգառներ են կառուցվելու։ Նիկոյանը ասաց, որ նախատեսում են գրեթե բոլոր կանգառներում էլեկտրոնային չվացուցակներ տեղադրել։ Նոր տրանսպորտային ցանցի ներդրման եւ սպասարկման համար մոտ 100 միլիոն դոլար է անհրաժեշտ։ Փորձելու են միջազգային փորձառու ընկերություններ գրավել, եթե չստացվի, վարկ կվերցնեն և համայնքային ընկերություն կստեղծեն։ Երևանի փոխքաղաքապետը ասաց, որ մոտ 1 տարվա ընթացքում փորձելու են այս ամենը իրականություն դարձնել։ Այս պահին բոլոր հաշվարկները նախնական են։